պատվաստված քաղաքացիները նշում են, որ այն բժիշկները, ովքեր իրենց պատվաստել են, ասել են, որ 8 ամիս հետո կարող են դարձյալ պատվաստել, որովհետև հակամարմինը 8 ամիս օրգանիզմում պահպանվում է։ Հիմա նշվում է, որ 6 ամիս հետո պետք է նորից պատվաստել։ Սա ինչով է պայմանավորված և արդյոք բոլոր պատվաստանյութերի նկատմամբ այդ 6 ամսվա կտրվածքը ճիշտ է։ Գիտեք, մենք պետք է հետևենք ընդհանուր պաշտոնական, ուրեմն մասնագիտական ցուցումներին, եւ այդ ցուցումները հստակ են վերապատվաստման համար, այսինքն խթանիչ դեղաչափը ստանալու համար, մենք սահմանել ենք 6 ամսյա ժամկետ, այսինքն քաղաքացին երկրորդ չափը ստանալուց հետո 6 ամիս հետո կարող է մոտենալ, ինչպես որ այն երկու դեղաչափներ ստացել եւ ստանալ խթանիչ դեղաչափը բուստերը։ Ուրեմն արդեն նախարարի հրամանով սահմանվել են աղյուսակները, թե ինչպես են, որ պատվաստման դեպքում նախընտրելի է խթանիշը որը կիրառել, եւ նորից եմ կրկնում, նախարարությունը իր քաղաքականությունը վարում է ամփոփելով մասնագիտական խորհրդի կարծիքները, որը հենվում է միայն գիտական այդ պահին ապացուցողական բժշկության հիմնարկ վրա։